Անցած տարի ռուս զբոսաշրջիկների մեծ հոսք գրացվեց դեպի մեր երկիր։ Դա շատ լավ էր, ահագին մարդ փող աշխատեց։ Եվ ես էլ ինձ համար վերջապես պարզեցի, որ ռսի պառավնել է, այն ու ամենայնիվ պառավ։ Իսկ ինչ պետք է անել, որ այդ հոսքը լինի շարունակական։ Կարծում եմ, նախ պետք է լուծել հանրային զուգարանների հարցը։ Գոնե ծառերն ու թփերը պետք է ավելացնել։ Ճանապարհները շատ վատ վիճակում գտնվում։ Ինչքան կարելի է մենք տուրիստերին խափենք, ասենք, որ դրանք փոսեր չեն, այլ դա յուրօրինակ ատրակցիոն է, որը կոչվում է Արմյանսկիի Գորկի։ Եվերջապես, հարգելիներս, պետք չէ ռուս կանանց խոսացնել, մանավանդ փողոցում, մանավանդ երբ նա ամուսնու և թոռների հետ է։ Բարի երեկո, եթերում է Երեկոյան Ազոյանը։ Սարգսյան եւ Սուեք Բարային համույթ։ Ողջույն, ողջույն հարգելի հեռուստատեսներ, ողջույն հարգելի հանդիսատես, ողջույն մեր։ Ողջույն, ողջույն Հովհանես ջան։ Մեր օրինակ այս տարի Հայաստանում նկատվել է ռուս զբոսաշրջիկների անհամեմատ մեծ աճ, բայց միևնույն ժամանակ Վրաստանում ավելացել են իրանցի զբոսաշրջիկների։ Ըստ քեզ ինչի է դա պայմանավորված։ Ես կարծում եմ դա կապված է Վրաստանում մարիխուանայի օրինականացման հետ, Հովանես, որովհետև ի տարբերություն Հայաստանի, Վրաստանում իրանցի զբոսաշրջիկները կարող են ոչ միայն խմել, այլև լիաթոք ուրախանալ։ Սպասի, ուզում ես ասես, որ Վրաստանում օրինականացվել է մարիխուանան։ Դե, հա, ասում են։ Մեր ջան, ես որ քեզ խնդրեմ, մի քիչ մեր հեռուստատեսներին կզբաղացնես, մինչև ես գամ, էլի շատ չէ, մի երկու օր, էլի ես մենք պիտի գնամ Վրաստան մեքենա բերեմ։ Դրուի բան չմտածես։ Խնդիր չկա, Հովանես, զբաղացնեմ, բայց ինձ էլ պետքա ինչ-որ բան բերես, ինչ-որ պահեստամաս գոնե։ Ես քեզի չէի պատում, էլ դա։ Ինտելիգենտ տղա ես, դուք։ Պահեստամաս։ Լավ, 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 այս ամենը կատակեր էր, իրականում մեզ ոչինչ պետք չի, ու ընդհանրապես հային ոչինչ պետք չի։ Ոչ մի օժանդակ միջոց պետք չի ուրախանալու համար։ Իսկ հիմա ժամանակն է, որպեսզի հրավիրենք մեր առաջին հյուրին։ Մարտով աչքի է ընկնում իր հմայիչ արտաքինով և ականջի է ընկնում իր հաճելի ձայնով։ Եղանակի Աստվածուհի Լիլի Հովեր։ Դու էլ շատ լավ ես, կարմիր, սպիտակ, ոսկեգույն, բարի երեկո։ Բարև ապա ջան։ Համեցի, ձեր ծափահարությունները չեն դադարում։ Շնորհակալություն, որ եկար, ես մենակ չեմ Մեհերի հետ, Մեհեր ջան, ծանոթացի Լիլի Հովեր։ Իսկ թվում էր Ապեր ջան։ Լիլի Հովեր, Մեհեր Խաչեր։ Ես Մեհերին իհարկե ճանաչում եմ, բայց կեղծանունը լավ չեք փոխում։ Բայց կարելի էր օրինակ մտածել Մհեր Խաչենց։ Հասկանում եք։ Սովորի Հովանես, սովորի։ Լիլի, ուզում եմ քեզ առաջին հարցը տալ, այսպես ձևակերպեմ, հա, առաջին հարցը, որ ուղղված է քեզ, հետաքրքրում է համարյա թե բոլոր տղամարդկանց։ Այո։ Մեքենան լվանալ թե չլվանալ։ Դե Հովանես, դա առանձին վճարովի ծառայություն է, որից դու ուզում ես օգտվել անվճար դրա համար։ Ֆիլմ եմ անվճար ծառայություններ։ Դրա համար դու պետք է ընդգրկվես իմ անձնական Viber-ի հատուկ լիստում և այդ խմբի անունն է, լվանում ենք մեքենաները և պարբերաբար ինձնից ստանաս SMS հաղորդագրություններ։ Կասես, քո համարը։ Ժամը լրատվականը դիտում են շատերը, կարծում եմ հատկապես հենց քեզ համար։ Շնորհակալ եմ։ Ինչ է պետք եղանակի տեսության հաղորդավարուհի դառնալու համար, Լիլի, ըստ քեզ։ Դե երևի ամենակարևորը պետք է ունենաս հիմնական բազա հաղորդավարական, դպրոց, լավ եղանակի տեսության մեկնաբան լինելու համար, բայց նաև պետք է մշտապես ինքնա կատարելագործվես։ Մի խոսքով Հովանես, դու ձև չունես դառնալու եղանակի տեսության հաղորդավար, այդ հաստատ։
Այո, բայց օրինակ շատ երկիշներ կամ, չգիտեմ, դերասաններ փորձում են հայտնի դառնալ, այսինքն ուզում են հայտնի լինել, որպեսզի հրավիրեն նրանց հարսանիքների, հա, այնտեղ փող աշխատեն։ Դու նման խնդիր ունես, օրինակ, հրավիրել են քեզ երբևիցե հարսանիք վարել, օրինակ։ Ինձ շատ են հրավիրել, բայց դա իմ կոմֆորտ դաշտը չէ։ Ահա։ Այսինքն ես այնտեղ ինձ հարմարավետ չեմ զգում եւ փառք Աստծո ցուրտ չէ, լարված է։ Ես դրա համար փորձում եմ հնարավորինս անել այն ամենը, ինչ ինձ հարմար է։ Ահա, օրինակ շատ հետաքրքիր կլներ տենց Լիլիի կատարմամբ տենց հարսանիք, հա, վարել հարսանիք, տենց օրինակ սենց տեքստով ասենք, թե 6-րդ սեղանին, ընկերների սեղանին, 6-րդ կենացից հետո ջերմաստիճանը կբարձրանա։ Այո, ես առաջարկում եմ եւս շարունակելով մեր երեկոն Լիլիին հրավիրենք փորձության, տանենք դեպի մի նոր փորձության։ Համաձայն ես? Ես միշտ համաձայն եմ։ Շատ լավ, մենք այսպեսի մի հատ բան ենք մտածել։ Պատկերացրու, որևէ չարագործ մտել է Armenia TV-ի եւ փոխել է եղանակի տեսության տեքստերը։ Այսինքն քո սովորական տեքստը, որը նախատեսված էր, որ դու այդ երեկո պետք է աներ, ուղիղ եթերում փոխել է եւ ավելացրել է իր կողմից ինչ-որ բառեր եւ այդ չարագործները դուք եք։ Չէ։ Մենք նման չենք չարագործների, ես նման եի, հիմա ագնոսները դրել եմ, արդեն էլ նման չեմ։ Ավելի բարի ես դարձել։ Այո, ինտելիգենտ։ Առաջին ինտեսատ ինտելիգենտը առանց ագնոսների։ Պատկերացրու, փոխել են տեքստերը եւ դու ստիպված, փաստորեն ուղի եթերը, ստիպված պետք է հարմարվես սուֆլոր հայերեն հերոստահուշարար, եթե չեմ սխալվում։ Հերոստահուշարար։ Հերոստահուշարարի միջոցով պետք է հարմարվես այդ տեքստերին եւ փորձես տակից դուրս գալ, այսպես ասած։ Գիտեք, ուղիղ եթերում շատ հաճախ է լինում, որ պետք է իրավիճակը փրկել։ Դրա համար համարում եմ, որ պիտի հեշտ լինի, բայց չգիտեմ չարագործը որքան շատ է աշխատել։ Այո։ Դրա համար փորձենք։ Շատ լավ, փորձենք, խնդրեմ, հերոստահուշարարի միջոցով, ահա, խնդրեմ։ Այո, ահա եւ տեքստը, արդեն գլխագիրը հուսադրող չի, բայց փորձեմ։ Գլխագիրը գլխակեր է, այո։ Եղանակի չտեսություն։ Հայաստանում եւս մեկ օր կպահպանվի նախանձելի կայուն եւ ջերմ եղանակը։ Դա է պատճառը, որ վրացիները շարունակում են նախանձել մեզ։ Հայաստանում անտիցիկլոնի արդյունքում վաղը հանրապետության մեծ մասում ցմփորիկները կարող են վառել ավանդական հայկական խորովածի համար նախատեսված կրակները, սպասվում է արևոտ եւ առանց տեղումների եղանակ։ Միայն արևելյան շրջաններում վաղը դարձյալ հնարավոր է որոշակի ծուցում է, սա ինչ բառ է։ Դու պատկերացնում ես, որ ես կարողանամ իմ շուրթերից հնչեցնել այս երկու բառը։ Երկու բառ, ի՞նչ բառեր են, ես արդեն ես չեմ համբերում, դա պատկերացնում ես ինձ։ Շատ հետաքրքիր է, որ դուք չգիտեք ինչ է արել չարագործը։ Լավ, ուրեմն, հնարավոր է որոշակի անպամացություն, ուստի բիձեքի գյոլ գնալ պետք չէ։ Փոխարեն է, վաղը ջերմաստիճանը հենց արևելքում, Լորիում, Տավուշում, Յոնջելախում, Սյունիքում եւ Արցախում կբարձրանա մոտ 6 նիշ։ Այս հատվածներում խորհուրդ է տրվում հանել լույսով բոթասները եւ հագնել ամառային հողաթափեր։ Եվ հիշենք, եղանակ ստեղծողները մարզպետներն են, ոչ թե նրանց տեղակալները։ Իդեպ, Հայաստանում ջերմաստիճանը նորմայից արդեն բարձր է մոտ 4 նիշ։ Այնպես որ այս ջերմ եւ բարենպաստ եղանակին բնության գրկում լոլիկով ձվածեղը իսկական երանություն կթվա։ Այսօրվա համար այսքան է։ Բայց ինչու՞ վերջում, բարև ձեզ։ Այդպես, չարագործ ու նա չարագործ։ Ձեր տափարությունը Լիլին։ Կանդիպենք մի փոքր հետո։
Մեր գործընկերն է Աջարաբեթ ընկերությունը, որը տարբեր ակցիաների միջոցով իր օգտատերերին միշտ տրամադրում է հիանալի մրցանակներ։ Միացիր Աջարաբեթի արագընթաց սպիներ ակցիային եւ ստացիր հիանալի հնարավորություն շահելու Renault Koleos բոլորովին նոր 4 ավտոմեքենաներից մեկը եւ քո մասնաբաժինը 12 միլիոն դրամից։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Դե ինչ, արգելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ դիտել մեր ամենալուրջ Edge-ը, կոչվում է ինձ հետ կատակ չանես, ավելի ճիշտ Մհերի հետ կատակ չանես, որովհետև Մհերի հետ կատականել չի լինում։ Այնպես որ ավելի հեշտ է Մհերի հետ կատակ չանելը։ Ինչ մեքենայի կնմանեցնես անհումոր բթամիտ մարդուն։ Պապորոժեց։ Ինչպես է հատուկ միջատների համար նախատեսված լրատվական կայքի անունը։ Բլոջ նյուզ։ Ինչ կարգախոսով են ընտրակաշարք բաժանում մարմնավաճառները։ Գնա ընտրի, արի սիրը։ Չէ։ Ինչ առարկա են անցնում ռեպերները Ռուսաստանի դպրոցներում։ Ցիմաթեմատիկա։ Ինչով պետք է պաշտպանվեր Լիաննա Զուրաբյանին կանգնեցրած պետավտոտեսուչը։ Շաստա բերակներ կարող են լինել, ասա։ Ասմունքաբեր գազով։ Ինչպես են ասում հիմար էքսպրեսիոնիստ նկարչին։ Հայ Վան Գոգ։ Մհեր, դու ինձ ծբխում ես։ Դե չէ, դե չէ։ Ինչպես կարճ կանվանես Ալեհեր հորեղբորը։ Դես, Ալեհե, հոպ։ Ինչ եղավ, երբ հայտնի հաղորդավարը ուշացավ հարցազրույցից։ Վլադիմիր Պոզնի։ Համաձայնեմ։ Շուն պահող կամ շուն սիրող կապ չունի։ Օլիգարխների սիրուհիները ինչպես են փրկշտում։ Ես հիմա կտեսնեմ դա։ Հապչի խուախուա։ Մոտա ուրապես։ Մոտա։ Ու կարող եմ պայտակ ուժեր փրկշտամ, չի ձեր դուրսնա, բայց հիմնական հապչի խուախուա։ Լավ։ Ինչ են ասում այս կեսուրին, ով իր հարսի նոթբուկով Word-ու համար տեքստ է հավաքում։ Կեսուրի տեքստը, չգիտեմ։ Հարսի Word-ով փեսին լավություն։ Շնորհակալություն Արտյոմ մասնակցության համար։ Ես էլ եմ շնորհակալ, ես հուսամ մեր երեկոյի համար։ Պոտենցիալ մասնակիցները կոգեշնչվեն, կոգեշնչվեն կգան եւ կփորձեն մրցել։ Ինձ հետ եկեք, շատ լավ անցնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դիտեցինք այդ զարմանահրաշ Edge Մհերի կատարմամբ, որը կոչվում է ինձ հետ կատակ չէ։ Մհեր, որ խնդրեմ, քո դեմքի արտահայտությունը կփոխես երեք սենյականոց բնակարանի հետ կենտրոնում։ Ես մեկին էլ եմ պատրաստ։ Պայմանավորվեմ։ Շատ լավ։ Առանց միջնորդի ես ուզի կպայմանավորվեմ։ Իսկ ես առաջարկում եմ երկու սենյականոց բնակարանի դեմքով այստեղ հրավիրել մեր հաջորդ հյուրերին. Full House հեռուստասիտկոմի դերասաններ Գրիգոր Դանիելյան եւ Գոր Հակոբյան։ Բարև ձեզ, ծրագրեր խնդրեմ, համեցեք։ Ո՞նց ես, Մեր ջան։ Մեր ջան, ո՞նց ես, Գոր ջան, Գոր ջան։
Մհերի հետ էստես չի լսի։ Բարևող մարդիկ։ Հերաձայնում եք իրար։ Էստեղից հերախոսում եք կապնվելու։ Հերա, Skype-ում են։ Ողջույն։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչո՞ւ պայմանավորվեց ձեր հագուստի նույնակ կանացումը։ Դուք ինչ-որ ռեստորանում եք աշխատում մատուցողը։ Այո, քանի որ հիմա full house-ը չկա, մենք աշխատում ենք ռեստորանում որպես մատուցողներ։ Ասեմ, որ լավ է թիփ են տալիս։ Իդեպ ես հաստատում եմ։ Այո, ինքը եղել է։ Որովհետև ինքն էլ է աշխատում։ Միասին տենց աշխատանք։ Ինքը ուղղակի մեր շեֆն է, որովհետև գալիս է։ Շատ լավ։ Այսպես մի հարց, լավ հերոստա սիթքոմ ունենալու համար ի՞նչ է հարկավոր բացի Արփինե Գաբրիելյանից։ Ասեմ, լավ հերոստա սիթքոմ ունենալու համար բնականաբար մի բարձր խնդալու ես։ Դու ուզում ես ծիծաղի ես պատասխանա։ Մի քիչ արագ ծիծաղի, խմելով ծիծաղի։ Լավ հերոստա սիթքոմ ունենալու համար բնականաբար պետք է առաջիներթին լավ սցենար, ոնց որ ասենք լավ Երեկոյան Ազոյան ունենալու համար լավ սցենարա, չէ՞ պետք։ Չէ, պետք է նախ Ազոյան ունենալ, հետո նոր արդեն։ Ոնց որ մենք Արփի Գաբրիելյան։ Մեր ջան, ծաղտան։ Մեր թիմից ես եթե գել։ Լավ սցենար։ Այո, լավ սցենար, լավ թիմ, լավ պրոդյուսեր, կարելի ասել բոլոր այդ կետերով մենք փորձել ենք ապահովել լավ փող։ Ու լավ փող։ Բայց էլի բան կա, որ տղաները փող են աշխատում դրանով, կոպիտ ասած, դա ներկայացումներն են ձեզ, որ խաղում եք, դա էլ կոչվում է խաղահան եք լինում փաստորեն։ Խաղահան։ Խաղարկում ենք այս ամենը։ Ներկայացումներով բնականաբար խաղացել ենք այսպես ասած աշխարհի տարբեր ծայրերում։ Ռուսաստանում, որ Ռուսաստանում մենակ միտեղ ասեմ։ Չէ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ենք շատ ներկայացումներով հանդես եկել, Եվրոպայում ենք շատ հանդես եկել, Ռուսաստանի տարածքում ենք շատ հանդես եկել։ Տբերում ենք եղել։ Այո, Ուլայում ենք եղել, որտեղ լողանալուց ցենց է սանում արագ, որ օթում ջուրը սառի, որ միջև հաստիքես տականը։ Բանը, ռոլանա, ռոլանա։ Ցենց վիճակներ էլ ա եղել, բնականաբար։ Եթե ես անձամբ տեսել եմ ձեր ներկայացումը։ Այո։ Ու մի հատ համար եմ հիշում, որ դուք երկուսով եք խաղում, հիշում եք, որ հիշեք, որ երկուսով եք միայն։ Որ երկուսով ենք։ Այո, այդ որ համար։ Մենք երկուսով։ Ինչ էինք անում այդ համարի ժամանակ։ Փող էինք հավաքում յուսի սայլում։ Հա, այդ որ հիմա էլ ենք անում, որտեղ հավաքում պետք է։ Հիմա էլ հյուսսայնում էլ աշխատում ենք։ Այդ հա, դե ինչ անենք։ Աֆիցիանտ։ Ես առաջինը մեզ մոտ աշխատեք, հիմա մի հատ փոքր էքսպերիմենտալ, այո։ Դուք էլի նույն ձեր գործ անում եք, փող եք աշխատում, պատահաբար մարդիկ են անցնում։ Այո։ Դուք իրանց համար երկում եք, որպեսզի իրանք ձեզ փող տան։ Բայց կտան։ Ես փող անցնելու կասեմ ես։ Դա կարևոր բան է, էլի, կտանը կարևոր բան է, որ դա կարևոր հարց է։ Մարդիկ էլ են վիրտուալ։ Նայ ոնց ելույթ ունենալ։ Փողն էլ է վիրտուալ լինելու։ Հա, վիրտուալ փողով, հա, Bitcoin-ով ենք աշխատում։ Դա օքեյ։ Լավ, պատրաստ ենք։ Դե, մեզ դրա համար պետք է մի փոքր դատել։ Մեր գործընկերն է Ռախատ կոնֆետները, որոնք նորույթ են Հայաստանում։ Շնորհիվ հիմքում ներառված բնական եւ բարձրորակ կակաոյի, դրանք ոչ միայն համեղ են, այլ նաեւ օգտակար։ Դե ինչ, շարունակում ենք մեր եթերը, մեր խնդրում եմ, պատմիր ինչ է կատարվելու։ Այո, ինչպես եւ full house ներկայացման մեջ, դուք երկուսդ լինելու եք Հյուսիսայինում նվագող երգիչներ, փողոցային երգիչներ, եւ ձեր արչեւ անցնելու են հայտնի մարդիկ, ում դուք նվիրելու եք երգեր, որպեսզի նրանք ձեզ գումար տան, բայց այս անգամ չեն լինելու ձեր ներկայացման միջի մարդիկ, որպեսզի դուք պատրաստված չլինեք, այլ կլինեն մեր պատրաստած անձնավորությունները եւ անձնավորությունները։ Ժամանակ կունենանք մտածելու գոնե մի 5 վայրկյան։ Իհարկե, որ ասեք տենց միանգամից դա չէ, ֆենոմենալ հնարավորություն չունի։ Ունենանք, բայց ամեն ինչ հեշտ է, բոլորին գիտեք այս մարդկանց, եւ հետո գումարի համար մարդ ինչի ասես, պատրաստ չի, այնպես որ գլխարկը գումարված է գրել։ Այսպես ասած կաշիլյոկն է, որտեղ հավաքվելու է Bitcoin-ը երևակայական։ Առաջին մարդը շատ հեշտ է, շատ ձեզ քաչ ծանոթ։ Եվ իստու մա արդեն հայտնվել եք նման իրավիճակում նրա հետ կապված մենչն է։ Որ մենչը։ Որ մենչը։ Որ մենչը սկարդը։ Մենչը, օքեյ։ Հովանը որ մենչը։ Լավ այ։ Մենչ չենք լինի էլ 20 տարեկան 7000 300 օրեկան
Մտածում էի, պիտի երկար երկեք։ Հումորը ի սկզբանե դիմացի երկու մենչն է։ Հրաչ Մուրադյան մի անգամից։ Հրաչ Մուրադյանի մասին ինչ-որ բան պետք է հարցնես հիմա։ Չէ, ես հիշում եմ Հրաչ Մուրադյանին։ Հիշում ես։ Եվ իրա հաղորդել։ Պատրաստ ենք։ Պատրաստ եք։ Դավայ, Հրաչ Մուրադյանին նվիրված։ Խնդրեմ։ Երկ Հրաչ Մուրադյանի մասին, վայ։ Բարեց ես, Հրաչ ջան, Հրաչի մոտ, Հրաչի մոտ, ծակես լույս արավոտ, ես գտա մորդուրիս, մորդուրիս, Հրաչ ջան։ Հատ է վերջում, էլի։ Ասմունքող Լիանա Զուրաբյան։ Իս թվումա պետք է կապենք պետավտո տերջության էդ, որով էտը անին է հայտիզանի։ Հովանես։ Դու ասմունք էլ գիտես։ Չէ։ Իսկ դու հա։ Ես ուկրայներ են գիտեմ։ Ուկրայներ են։ Ուկրայներ են ասմունք էլ։ Եկում ռու տպխովայտ եմ են է նամահիլ է, սրեց տեպուշի ռոգո նավ կրային է բույ։ Հա դու կարող ես ցանկացած լեզվով ասել, որ ես չգիտեմ ուկրաիներեն ու շատերը։ Ինչ ուզես կարաս ասել։ Հա, բայց ուկրաինացիներն էլ են, չէ՞։ Ուկրաինացիները նայում են, ճիշտ է։ Իսկ ինչ ասացիր։ Ասացի, եթե ես հանկարծ մի օր մահանամ, թաղեք ինձ ուկրաինան։ Սա, դա։ Ոկորը պատրաստ է։ Պատրաստ է։ Հայ բախտավոր։ Ինչ ես կանգնել։ Ինձ էլ քեզ հետ կանգնացեք։ Թողեք քշեմ գնամ։ Մի անգամից անցնում ենք հաջորդին, Հենրիխ Մխիթարյան։ Արիասը։ Ֆուտբոլ խաղալ գիտես մեր։ Ահա։ Ահա, դե բնականաբար ամենա պոպուլյար բանը, որ կարանք ապենք Հենրիխ Մխիթարյանի հետ, է սա։ Я уеду жить в Лондон. Я уеду жить в Лондон. Я уеду туда, где большая вода и большой футбол. Վերջապես ձեզ կրկին քաջ ծանոթ մի մարդ, երկար բարակչացեմ Հովանես Ազոյան։ Այո, հովը գումար ունի։ Գումար ունես քեզ մոտ։ Այո, ունեմ, ունեմ։ Դե պատրաստի, պատրաստի։ Երկե ունեմ։ Բայց եթե դուրս շեկով ես կարող չէ՞ չէ։ Մենք ամեն դեպս պատրաստ ենք։ Այո։ Երկ Հովանես Ազոյանի մասին գնացինք։ Մազիրետ Ռիհան կլապիտոնե։ Տանանանանամ։ Մնաց։ Մազիրետ Ռիհան։ Ես ես գումար չեմ տա եւ ներել։ Կոնֆետ, հին բաների կոնֆետ տատիկների պես որ կոնֆետ։ Կոնֆետ կտան։ Շնորհակալություն։ Բիտ կոնֆետ։ Այո, բայց մի քիչ շատ եմ կոնֆետը տվել, որ մհերի մասին եմ երկեք, եթե կարելի։ Մհերի մասին։ Այո։ Մհերը, բայց մեր ախտեր։ Հովանես Ազոյանի կողմից երգ Մհեր Խաչատրյան։ Վարելուն։ Վարելուն։ Վանաս չեն։ Մի հատ էլ ես։ Գորգան, ինչքան ուզեք։ Հավատա սիրելիս տունից հավատա, հավատա առանց քեզ ես չեմ դիմանա։ Հետո տենց։ Այս հուզիչն է, հուզիչ։ Իպր հովոնայն։ Հավատա։ Այս բանդա։ Մեկեր Արմենիա։ Թիմի։ Մեկեր Արմենիա դիտի։ Կա դրա մեկեր Պան Արմենիա։ Պան Արմենիա դիտի։ Շնորհակալություն հայտենք, շնորհակալություն հայտենք։ Այո, շնորհակալություն Գրիգորին։ Այո։ Այո, ձեր ծափարությունները տղաներին շնորհակալություն։ Մենք կհանդիպենք փոքր դաթարից։ Եթերում է Երեկոյան Ազոյանը եւ մեր հյուրերն են Գրիգոր Դանիելյանը եւ Գոր Հակոբյանը։ Այսպես մի փոքր էլ կուզեմ ասեք ձեր հետագա պլանների մասին Full House-ի հետ կապված։ Լինելու է Full House-ի շարունակություն եթերում եւ ո՞նց է լինելու, Արփինե Գաբրիելյանը լինելու է, թե չլինելու։ Այո։
Ինչ խոսքից, ինչի՞ն է ծախսը դարձել։ Գոնե Միրան Ծառուկյանից խոսվայ, ճաշտենք։ Այո, ֆուլհաուսը շարունակվելու է։ Հոկտեմբեր ամսից։ Այո, Արտնե Գաբրիելյանը լինելու է անպայման կազմը։ Դա հերիք է, լավ, արդեն բարձա։ Կարևորը Արտնե Գաբրիելյանը լինելու է։ Եվ այսպեսի մի արձ, դուք հաջողակ եք, օրինակ Գրիգոր, դու ես ավելի հաջողակ, թե Գոռը։ Չէ, դե եթե հաշվի առնենք, որ Գոկորն ինչ ուտում է թափում ավրեն, ուրեմն ինքը հաջողակ չի։ Էլ է սուրճը, դրա համար սուրճին էլ է ձեր չեմ տվել, որովհետև հենց ձեր տեմ կարող է։ Ու մենակ իրա վրա չէ։ Ասենք կարող է բանը, պամիդորը տեսի ու օղի կանգնածը տենց բանին, էլի։ Լոլիկվի։ Լոլիկվի։ Լոլիկոտվի։ Շատ հետաքրքիր բան ասացիք, որովհետև շուտով եւս մեկ փորձություն է ձեզ սպասվում, կապված այդ ոնց արեցիր, հե, այ նման մի բան, այո, նման մի բան, բայց մինչ այդ ես առաջարկում եմ, որպեսզի ձեզ հանձնեն նվերները, որովհետեւ այդ փորձությունից հետո չգիտեմ ի վիճակի կլինեք նվերները վերցնելու, թե ոչ ու ինչ վիճակում կլինեն ընդհանրապես ձեր ձեռքերն ու հագուստը, այնպես որ կընտրեմ նվերները բերեն տաղավար։ Այո, Կաֆե Անգերության կողմից սուրճ ձեզ, եւ Կինոպարկի պրեմիում սրահի կողմից երկու տոմս ֆիլմ, ցանկացած օր ցանկացած ֆիլմ դիտելու համար։ Այո, իսկ շնորհակալություն։ Դե շուտով կպարզենք, թե ինչքանով եք դուք հաջողակ ռուսական ձվետկա խաղում։ Հովանես, դա քեզ էլ է վերաբերվում։ Դու էլ ես խաղալու ռուսական ձվետկա։ Դե լավ էլի մհեր։ Կհանդիպենք կարճ դադարից հետո։ Բայց ես հաջողակ եմ, ոչինչ։ Եվ այսպես տղաներ, սկսում ենք ռուսական ձվետկան։ Կանոն ինչու ձվետկա, շատ նման է ռուսական ռուլետկային, ուղղակի փամփուշտների փոխարեն հավքիտներ են։ Ձեր առջև դրված են 10 հավքիտներ, որոնցից 7-ը եփած են, բայց 3-ը լրիվ հում։ Ինչու՞ ունի խնդիրը, դուք հերթով մեկական ձու եք վերցնելու եւ կոտրելու եք ձեր գլխին։ Հաստատ հավի են, չէ՞։ Հավի են։ Հովանես Ջայլամի ձու եթե լիներ, դուք կնկատեիք։ Այո։ Բայց ամենակարևորը, հիշում եք շախմատի ոսկե կանոնը։ Կպել ես, պետք է խաղաս։ Դա վերաբերվում է նաեւ ռուսական ձվետկային։ Եթե կպակ այդ ձվին, վերցնում ու ջարդում եք, փոխել չկա։ Շատ լավ։ Պարզ է։ Որպեսզի ամեն ինչ լինի արդար, ամեն դեպքում թվերը գրված են։ Այո։ Գուցե Հովանեսի համար են գրված, դա։ Ես կարող եմ, որպեսզի դուք համոզվեք, որ արդար է, կարող եք դուք Հովանեսին ասել, որ թիվը վերցնում, եւ նույնը ոչ ոքը չգիտի։ Ա, տենց։ Հա, եթե չեք հավատում մեզ, որ ես ասեմ, հաստատ վատն է։ Դե, եթե չեք հավատում, չէ, ես առաջարկում եմ։ Չէ, ամեն մեկը ողորոշի։ Լավ, չէ, ամեն մեկը թող իր բախտը փորձի, այո։ Ո՞վ է սիրում։ Հովա սկսում, քուչի կնկավ սեղանի տակ, մի օր գն Հովանեսը։ Այո։ Ռովոյից է, հաշվում Ո՞վ է ուզում սկսել, Գրիգոր, դու ես ուզում սկսել։ Չէ, ես չէ։ Կարող եք ասել, ես ուզում եմ առաջին մի հատ հետևել, դա ինչ ո՞նց է լինում։ Ես այնքան հաջողակ եմ, որ կարող եմ հենց ինձից էլ սկսել, եթե։ Օկեյ, ոչինչ։ Այո։ Ահ։ Բում։ Եփած ավելի դուք։ Վերցրել ես արդեն։ Բարձր չէ՞ մեր անհաջողակը վելի։ Օքեյ։ Համարյոթ։ Ես 7 թիվը սիրում եմ դրա համար, բայց կարող է հաջողությամբ չփսակես անում, չէ՞։ Օ՜, վնասես ճակատը։ Ես չեմ հասկանում, ցաղ այդ փաստը, թե մենք իրենքս էլ տենց շանսերը քչանում են բոլորը։ Բախտավոր ենք։ Այո, դեռևս բախտավոր ենք։ Մի արդ, քանի հատ կա, ոչ երբ։ 3 ոչ երբ հատ։ Վերջ։ Գոր
6 հավքիթ է մնացել 50-50 են շանսը դարձել այո 3-ը եփած 3-ը ոչ օ Գրիգոր Գրիգոր հիմա հասկանում ես չէ որ 5 ձուկա որոնցից 3-ը ում են իսկ բիհարս եթե հիմա մենք մնան այն 3-ը որոնք որ Արդեն պարզ է, այլ կարող ենք չխաղալ։ Պարզ չի, թե ինչպես կկոտրվեն դրանք, ինչ կա մեջ։ Ամեն դեպքում պետք է կոտրեն։ Այո, լավ։ Զուն, այդպեսի բանը, միշտ չջարդես, չես իմանում ինչ ինչ։ Այս սա հաստատ։ Հավքիթը։ Հələ։ Ես հաստատ։ Ես հաստատ առաջին անհաջողակի ես եմ։ Այո, իհարկե։ Ազեն աշկով։ Ազեն աշկով։ Ազեն աշկով։ Բայց մենք հերո կանենք կարողա։ Հա, էլի իսկապես։ Որո՞նք չէ։ Չէ, պա։ Նայ։ Այայայայայայ։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ 4 ձու է մնացել, որոնցից ընդամենը 1-ն է եփած, Հովանես։ Այսինքն, այսքան ուն բախտը բերել։ Հիմա այստեղ Պարզվում է թե ով է մեզնից բախտավոր։ Այո։ Բախտավոր։ Համար 1։ Համար 1, Հովանես Ազոյան, գնացինք։ Ես չեմ ուզի քնդամ, որովհետև ես գիտեմ իմ այն ճանին։ Այստեղ է, այստեղ է լինելու բախտավորի ցուցանիշը, որովհետև կա 3 ձու, որոնցից ընդամենը 1-ն է եփած։ Շատ արա, որտեղ քաշումա ջան է ասել։ Եթե հիմա գոր, եթե հիմա կոմոդ լինի այդ եփածը, դու իսկապես հաջողակ, հաջողակ մարդ ես։ Եթե ում չի։ Չէ, հումա։ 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 Օկեյ։ Լավ, ինչ ասեմ, ջարդեմ խնդան։ Ջարդեմ խնդան։ Ջարդեմ։ Գոր, գոր։ Որ շարրից փորձանք ասել։ Հաստատ ես մոտ։ Ես հաստատ գիտես ո՞նց։ Գիտես ինչ կա, կարող եմ մի փոքր օբիժնիկ պահեր լինել։ Օբիժնիկ։ Աչքի թոփի։ Ինչ խոսք։ Ես վերջինը կարծում եմ կարելի գնալ բոլորով զվազը գնալ 4-ով։ Ցավոտա, դա ցավոտա։ Մենք ցավոտ չէ, չէ, ես տեղ եմ, էլ։ Մեր խնդրում եմ։ Չէ, խնդրում եմ, չէ, դե դեկա։ Ես որ ասում եի օբիժնիկության, պա, ես սա եկա։ Օբիժնիկության, այո, օբիժնիկության։ Շանավ, այսօր այսքանը Ես կարծում եմ, որ կանդիպենք հաջորդ, ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, որ կանդիպենք հաջորդ շաբաթ, եթերում էր Երեկոյան Ազոյանը։